Այսօր արևոտյան ժամը 9-ին Լիբանանի մեջ հունկարիոթ Հեսպանադան թիմած ավելի քան 200 երիտասարդ թույներ եւ երիտասարդներ հոյտազում են եւ լեմեն, ինչպես նաեւ Սետահոգեն Դխրունին եւ Ռակ Մգրդիչ Պորտուգալիան ուսանողական միություններեն գադարեցին փողոքին ստացուցումը, որն ընթացքին պահանջեցին, որ արդարությունը վերահաստատվի հայ նահատակսպա Կուրկեն Մարկարյանի որժրակորց ադրբեջանցի Ռամիլ Սաֆարովի ծմահ պանդարգության վճիրին կորզաթրությամբ։ Փողոքող հայորդիները նաեւ հունկարական իշխանություններեն պահանջեցին օրինական բոլոր միջոցներուն թիմել, որբեսի գարելի լա հունկարական արտարտադության գոմե արձակված վճիրը կորզաթրել եւ Ադրբեջանի բարդացրել, որ ոչակորձը փանդարգ է։ Ցուցարարները ամբողջ ժամ մտված խաղն ստացուցի ընթացքին բարձրացած էին Ադրբեջանը դատաբարդող, ինչպես նաեւ հունկարական իշխանություններուն ուղված կարգախոսեր։ Ցուցարարներուն աննով ընթերցվեցավ հուշակիրմը, որում էջ Լիբանահայ պահանջադեր երիտասարդությունը խստորեն դատաբարդեր Իլհամ Ալիևի հագաօրինական արարքը, պահանջելով, որ հունկարիոբեդությունը օրինական փոլոր քայլերուն թիմ է, որբեսի արդարությունը վերահաստատվի։ Երիտասարդական այս հուշակրին օրինակը փողոքին ստացույցի ավարտին հանձնվեց հունկարական դեսպանադան մեկ պաշտոնադարին, որ դուրս եկավ Շենքեն եւ ստանցնեց հուշակիրը։ Դեղին է նշել, որ փողոքին ստացույցին ընթացքին դեսպանադուն ժամանեցին նաեւ հոյիտա Լիբանանի գետրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հովիկ Մխիթարյան, Սետահոգեն Լիբանանի շրջանային վարիչ Մարմնի Ադենաբեթ Ալեքսան Քրիշկերյան եւ Ռակ շրջանային վարչության Ադենաբեթ Հարութ Երգանյան, որոնք շուրջ կես ժամ դեպոգությամբ հանդիպում ունեցան դեսպանին հետ, որուն հանձնեցին 3 կուսակցություններուն ղեկավար Մարմիններում միացյալ հուշակիրը։